Քայլ առ քայլ սովորել, հմտանալ ու կայանալ որպես բանիմաց մասնագետ։ Այդ գիտակցումով ու պատասխանատվության բարձր զգացումով կրտսեր հրամանատար դառնալու ճանապարհն են անցնում ուսումնական զորամասի զինվորները։ Պատրաստ։ Այսօր մենք անցկացնում ենք AK-74-ից կրակային պատրաստություն, զենքի քանդում հավաքում, ոչ լրիվ քանդում հավաքում, փամփշտատուփի լիցքավորում, նորմացույցները նորմալ հանձնում ենք ու ամեն օր պատրաստվում ենք մեր հետագա օրը, որպեսզի այսօրը ավելի լավ լինի, քան նախորդ օրներ։ Հայրենիքի նորօրյա պաշտպանների համար սա գործնական պարապմունքների սկզբնական փուլն է վարժադաշտում, որին աստիճանաբար կհաջորդեն զենքին հմտորեն տիրապետելուն և այն անվտանգ կիրառելուն ուղված ավելի բարդ ուսումնական առաջադրանքները։ Հրամանատարական կազմը հետաքրքիր մոտեցում են ցույց տալիս զինվորներին, կուրսանտներին, ինչպես նաև սերժանտները, ջոկի հրամանատարները։ Պետք է լուրջ վերաբերվենք բոլորս, պետք է հասկանանք ինչ գործ ենք կատարում և պետք է ամենայն լրջությամբ մոտենանք մեր գործին ու սովորենք այն, ինչ մեզ ուսուցանում են։ Ծառայությանը շատ դրական ենք տրամադրված, մարտական, մեզ դուր է գալիս մեր մասնագիտությունը, որը որ պիտի շարունակենք մեր հետագա 1.5 տարի ծառայությունը այլ զորամասում։ Մեր օրը շատ հագեցած է անցնում, շատ հետաքրքիր։ Ռազմական գործի առանձնահատկությունները սերտելու արդյունքները տեսանելի կլինեն ամիսներ անց, երբ այսօրվա կուրսանտներն արդեն որպես կրտսեր սերժանտներ կանցնեն պարտականությունների կատարմանը իրենց հիմնական զորամասերում։ Տղաներից յուրաքանչյուրն է համոզված, երբ կա ցանկություն, նվիրում ու պատրաստակամություն, ցանկացած դժվարություն հաղթահարելի է բանակային կյանքում։ Ընդհանուր ծառայությունը շատ լավ է անցնում, մենք էլ ամեն ինչ անում ենք, որ դառնանք լավ կրտսեր հրամանատարներ, թե տեսական, թե գործական դասընթացները ասում են շատ հետաքրքիր, նոր գիտելիքներ ենք ձեռբերում, որ կարողանանք ապագայում կառավարել մեր ջոկը։ Լսարաններում ըստ զինվորական մասնագիտությունների անձնակազմը ծանոթանում է հաստիկային պարտականություններին։ Ուսումնանյութական հարուստ բազան ու դասավանդման հետաքրքիր ձևաչափը թույլ է տալիս արագ ու խորացված ուսուցմամբ հասնել այն վերջնանպատակին, որն իր առջև է դրել զորամասում ծառայող յուրաքանչյուր կուրսանտ։ Հաստիկով տանկ իրամանատար եմ, ծառայության նպատակը ավարտեմ ուսումնական փուլը, հասնեմ ռոստերում կայանած մեր տարեհի կողքին ու ինչ-որ չափով կարանամ օգուտ տամ իրանց։ Փորձելու ենք լավ սովորել, լավ տիրապետել մեր մասնագիտությանը, համալրել մեր զորքերը, փորձել առավելագույն կերպով օգտակար լինել հայոց բանակին։ Մենակ սովորելով չէ, էլի գիտակցելով եմ եկել բանակ, որ գիտակցելով պետք է մեր պաշտպանը անենք մեր հայրենիքին, մեր պոստերը երթանք պահենք, ու այդ մտքով կսորվենք, որ հետագայում մենք պատերազմական իրավիճակներում կարողանանք մեր ուժերը ավելի լիարժեք օգտագործենք։ Դառնալու եմ տանկի հրամանատար, շատ պատասխանատու գործ, որը պետք է հետագայում ես գործարկեմ իմ անձնակազմի հետ։ Շատ պատասխանատու է և ինչքան կարող եմ, ինչ իմ հնարավորությունների չափով սովորում եմ, որ իմ գիտելիքները հետագայում, որ մեզի պես նորակոչիկներ կան, կարողանամ տրամադրեմ իրանց, որպեսզի իրանք էլ հետագայում դառնան մեզի պես հրամանատարներ, մեխանիկ վարորդներ, նաև նշանառու օպերատորներ։ Այստեղ էլ կրակային պատրաստության տեսական դաս է ընթանում։ Նորակոչիկ զինծառայողները յուրացնում են իրենց հաստիկային զենքերի մարտավարատեխնիկական բնութագրերը, հրահանգավորվում զենքի ճիշտ և անվտանգ կիրառման կանոնների վերաբերյալ։ Գործնական հրաձգության տղաներն արդեն մասնակցել են, այժմ ամփոփում են արդյունքները, մատնանշում այն թերությունները, որոնք արձանագրվել են վարժադաշտում։ Դասաժամերին ակտիվությունը գնահատում են բարձր, շատ լավ տրամադրված են ծառայության հանդեպ, դժվարություններ կան, բայց մեր զինվորները պատրաստակամ են միշտ սովորելու համար, որ սենց ասեմ, ֆիզիկապես ավելի ուժեղ լինեն, ավելի հմուտ լինեն, որ կարողանան պաշտպանեն մեր երկիրը, մեր հայրենիքին, ինչ որ մի լավ օգուտ տան մեր հայրենիքին։ Նշանակ եթե 300-ից 251։ Լսարանային դասերի կարևորագույն բաղկացուցիչն են նաև ուսումնական վարժասարքերով պարապմունքները։ Այստեղ մասնագիտական հմտություններն է ամրապնդում հետևակի մարտական մեքենայի անձնակազմը։ Կուրսանտները ծանոթանում են հրաձգության վարժության պայմաններին ու առանձնահատկություններին ըստ ցերեկային և գիշերային ժամերի։ Պատրաստվում խնդրի կատարմանը հայտնվող և շարժվող նշանակետերի ուղղությամբ։ Ուշադրություն մեքենաների մոտ։ Մեր հրամանատարները բոլոր անհասկանալի խնդիրները, հարցերը մեզ բացատրում են, օգնում են ամեն հարցում։ Մենք էլ գիտակցում ենք ինչ համար ենք ստեղ, փորձում ենք անել ավելին, ինչ կարողանում ենք, մեր հմտություններն են կատարելագործում, ինչ կարող ենք անել մեր երկրի, հայրենիքի համար։ Դժվար գործա, պետք է բոլոր պարտականությունները յուրացնել,
եւ շատ աշխատել։ Այսպիսին է Առորյան ուսումնական զորամասում, կուրսանտների վստահեցումն է, լավագույն արդյունքի հասնելու համար պետք է կանգ չառնել, վերացնել նկատելի թերությունները եւ ռազմական գիտելիքների հարուստ պաշարով համալրել բանակի կրտսեր հրամանատարների շարքերը։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ